Գործ ունեցել եմ տարբեր կազմակերպությունների միջով, հայ ճարտարապետություն ուսումնասիրող կազմակերպության միջոցով, որը վերականգնում էր, աշխատում էր վերականգնել Օհանավանքը այն ժամանակ, սա 10 տարի, 15 քանի տարի առաջվա խոսք եմ ասում, Հովհանավանքը։ Դրամ կար Հարավային Ամերիկայից, դրամ էին ուղարկել, որ այս գործը Էջմիածին, որ Հովհանավանքը վերանորոգվի, չէր վերանորոգվում։ Հանգուցյալ Արմեն Հախնազարյանը, որ մասնագետ էր վերականգնելու այդ հին եկեղեցիները եւ այլն, գնացել էր կաթողիկոսի մոտ, որ ասի դրամը կա, թողեք ես անվճար ես կվերահսկեմ, որ դա ճիշտ կերպով վերականգնվի այս եկեղեցին։ Շատ հուզված եւ ջղային վերադարձավ, ասի ինչ է պատահել, ասավ գնաց կաթողիկոսին, ասի որ հապար էս 200 հազարի մոտ դոլարի մոտ ուղարկվել է այս գործի համար, թողեք ես պատասխանատու եմ, ես առանց անվճար այն բանը կվերահսկեմ, որ ինչպես ճիշտ կատարվի։ Ասել էր որ Արմեն, ես 17 օբյեկտ ունեմ, այս բաներով զբաղվելու ժամանակ չունեմ։ Օբյեկտ ինչ նկատի։ Օբյեկտ նշանակում է դրամ բերող եկեղեցի, փող աշխատող եկեղեցի։ Հովհանավանքը իր համար ըստ էության գյուղական մի բան էր, կարևոր մի բան չէր էդի։